Aha! Раз-раз свинасис. Ленч, зартунг бзнуни. Бился прямо кое фильм или билси ми. Михосков, ургет фильм зартунг бзнуни. Ich weiß nicht, hallo, barevdzis, allo. Եվ այսօր շատ օրիգինալ թեմա է, շատ օրիգինալ, ես այսօր որոշել եմ դիմել Հանրապետության երկրորդ նախագահին Ռոբերտ Քոչարյանին. Ինչու ես որոշեցի այդպես, այնպես անզուգական որոշում կայացրեցի հանկարծ, ասեմ, ուրեմն բանն էի նայում, Free news-ը եւ լիքը հարցեր առաջացան ինձ մոտ։ Ես այդ ալիքի հաղորդումները հենց նայում եմ, լիքը ուրեմն հարցեր են առաջանում նախկինների, ոնց որ նախկիններին ուղված հարցեր են առաջանում, էլի։ Հա, եւ որոշեցի ուրեմն քանի հարց ունեմ Ռոբերտ Քոչարյանին, նա եկա ցուցակա ձեռս հասել, լիքը հարցեր կա։ Ну, լիքը չի արկել։ Հա, բայց ես որպես հապարտ քաղաքացի ես իրավունք ունեմ իմ ոնց որ հոգու բողբոջը եւ իմ հոգու ճիճը ոնց որ արտահայտել ստուց դեպի ընդդե։ Հա։ Եվ ինչու օրինակ, ինչու է ես որոշեցի, որ ես հապարտ քաղաքացի եմ։ Օրինակ, ես հիշում եմ ձեր ժամանակ Ռոբերտ Քոչարյան, ուրեմն որ նստում էի լիֆտ, մի հատ էլ հարևան ունեի, թարսի պես անունն էր Ռոբեր։ Այմար ես տարիներով մտնում էի լիֆտ, չէի կարող մի անգամ գոնե մարդավարի ասեմ «Պրիվետ Ռոբ»։ Որովհետև գիտեի գլխիս ինչ ա գալու, հասկանա։ Մտնում էի լիֆտ, հենց դրան տեսնում ես ինձ անում։ Բան։ Վախից, մեջներս վախ կար, հասկանում եք։ Ձեր ժամանակ Ռոբերտ Սեդրակիչ, նույնիսկ բանը, մեր մանն էիք դուք թալնել, մահը, դաժե մահն էիք թալնել, մսխել, բադեն-բադեններում։ Գիտեք ինչ էինք անում մենք հասարակ ժողովուրդս, որովհետև մահանանք։ Գնում էինք դուրս, կանգնում էինք փողոցում ու ասում էինք «Պրիվետ Ռոբ»։ Ու սպասում։ Դե բարձրաճ, երկար չէինք սպասում, պարոն Քոչարյան։ Դե ես լիքը ինձ հարցեր եմ արդեն ուղում ձեզ, ուրեմն մի քանի շատ թեժ հարցեր։ Ներողություն, պրշտացի ուզմունքից։ Տեսնում եք երկրորդ անգամ պրշտացի ուզմունքից, ուրեմն եթե դուք չլինեիք, եթե դուք այդ ժամանակ չլինեիք մեր ղեկավարը, հիմա օրինակ մեր հարգելի բանը Վահագն Ալեքսանյանը, այն որ շատերը պճմուտը ասում են, բան քորխոս, թե որ դեն դեսե քոր, թե որ դեն դեսե խոզ, մի խոսքով, հա, այդ խեղճ մարդը հիմա մայկա տրուսիկով կմանգարաս, կամ ինքը հազար անգամ ասեց Քոչարյանի ժամանակ, բան բանակում իմ մայկա տրուսիկները թալնել էին ախպերջան, այսինքն մեղադրում էր, դե բարձավում էր մեղադրում, հասկանում եք, մինչև հիմա այդ մարդը մտնում ազգային ժողով, առանց մայկա տրուսի կարա, ոչ ամոտ կա, ոչ ապուր, այդ խեժ մարդու խիթալնեցի կարա, իա, ես էլ, նույնիսկ ես, հենց հիմա, առանց մայկա տրուսիք եմ, բա ինչ անեմ, այդ թվերի, որ թալնեցիք իմ մայկա տրուսիքները բանակներում, ես հիմա չեմ կարում դուրս գամ, չեմ կարում, ուզում եմ գնամ հաց առնեմ, առանց մայկա տրուսիք գնամ հաց առնեմ, ես չեմ հասկանում, իա, վերադարձրեք մեր մայկա տրուսիքները, իա, ես ինչ բան էր արա, բան եմ ըլնում, ըմբոստանում եմ, հա, կամ ինչում եք են բանը, են պատմությունը մեր գիրեք տարա, են որ ձվերը վերացան խանութներից, վերացան, դուք էիք թալնել է ձվերը, ես որ գիտեմ, ժողորդը գիտի, ժողորդը խոսում է դրա մասին, որ Քոչարյանն այդ սաղ ձվերը թալնել, որ ժողորդը ինչ որ ես իմ ինչ առիթով էր է ձվերը պետ, հասկանում եք, հա, դե ազգը ոնց որ մի քիչ առանց ձու 2018-ից հետո մի քիչ ոնց որ առանց ձույա ֆրֆրում, հա, դուք էիք թալնել այդ ձվերը եւ մենք բոլորս հիշում ենք դա։ Ինչու էիք դա արել, ինչու թալնեցիք մեր ձվերը, հետ բերեք մեր իմ անձամբ մեր ձվերը, իա, գոնե մի հատը, հորս ես բան կլնի, չէ, մենք օրինակ հպարտ քաղաքացիներ գիտենք, որ այն բանը յայցը պաշոտ, ինչ անշանգում յայցը պաշոտ, դա նշանակում է, որ մեր աշոցիկը պլոճիկով տղայա, յայցը պաշոտ, հապա ոնց, որը հպարտ տղայա մեր աշոցիկը, իա, իսկ դուք թալնեցիք, որ մեր առանց ձու մնանք, իա, կամ բանը, ինչ արեցիք այդ ձվերը, հը, դե բարձի ինչ արեցիք, ընդհանուր լապամանից լապեցիք ձեր մանգլավիկների հետ, շատ լավ մենք գիտենք, մենք ոչինչ չենք մոռացել, իա, հա, հեսա, հարցերը խնդրեմ, կամ են խեղճ զոմբիները, որոնք աջարակցում են Նիկոլ Փաշինյանին, խեն ասում Նիկոլի ջուջուլը ուտենք, չեք մտածի ինչու են ասում հետ ջուջուլի մասին, որովհետև թալնել էիք այդ մարդու ձվեր, այդ մարդու ձվերն էլ էիք թարնել, մենակ ջուջուլներ մնացի, բա ինչ ուտեին, սովից մերն էին, այդ խեղճ ջուջլակեր, ծիգրովկա, կնանիք, կնիկ արմատները, արոսուս բան կլնի, արո լավ էլի, ես շատ հարցեր ունեմ դեպի ձեզ ուղված, հեսա հերթով, ոյ ջղայնանում եմ այդ, հա, թալնեցիք, մնաց ջուջուլը, դեպի արդեն ասեցի, հա, կամ ձեր ժամանակ բանակում բան չէր,
Can servi banke care încăxat zaborneri vre. Ora du camut cei canum. Eti ce alant avu cancerni bahalul avu cancerni banke în cei talne lera. Zato him hamik bana cum încă cancerni banca încăxat chica hamik bana. Clubni ki pochere încăxat. Ha. De coina clubni care întâlne căș b zimborneri nas. Ui cancerni banke care clubni ki pochere încăxat. Cine s antan avu zvapșe nihuia o cu chica dranciz. Băs dima căce dima gole coina ca. Clubnicii, et populie, bana, et, poce. Vai, iara, vai, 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 heza, elinci, elinci. Clubnica aseți. Da, toheți, e trebuie să mergem, jorte ghidi. Vor arțaha, hens, duc e canzner. Duc, duc canzner, e arțaha, bani jamalac. Der, hamo, becnaza, nici jamalac, e canzner. Aio, versel, o hanzner, e. Ես ու մենք ժողովրդը շատ լավ հիշում է Նիկոլը հոչի անձնել դուք եք անձնել դուք հենց անձամ դուք հասկա մենք չղայնացար է չնայած մի կոմից շատ օրինակա որ այդքան հանձնում էի այդ Արցախը ու Ալիևը բաբշե չէր վերցնում այդ Արցախը չնայած ես լսել եմ որ ինքը Ալիևը ասել է չ Ռոբերտ Սելդրակիչ ես չեմ ուզում այդ այնտեղ ասում եք բան վերեկալ արա գալիս ենք հանձնում ենք Նիկոլը այսա շուտով գալու ասի որ մենք ենք չի հանձնել ասում է չէ ես շատ համես մարդ եմ ես հիմա չեմ ուզում էլի չէ դուք հանձնում եք բայց ես ամաչում եմ նեոլդու քո չարան բան հետո հենց եկավ Նիկոլը դուրս դարավ բան նեոլդու Փաշինյան լրիվ մարդը փոխվեց զգացեք ոնց փոխվեց հանձնել եք արա սախ բաները Սերժի հետ վայ յարա վայ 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 կամ բանը ասենք ասենք բանի ձեր տղան Լևոն Քոչեյանը օրինակ առաջին հարցը Լևոնը խի պոստերում չի դու գնա սահման պայի չես բանը մանդատ ստացել գնաց ընդեն նստել չհասկացան գնա սահման պայի ոչ թե մանդատով ընդեն նստի էսի բանը արա շատ բան են ձեզ թույլ տվել չեք պլստալու կամ պլստալու չնես պլստացի քենի վայ արա հեց գրել եմ կամ ձեր Լևոնը ի վխի հատ ենս կրթված հե Որ լսում ես ոնց որ ժողովրդից չլինի համար, շո կիրտ նորմալ տղա է, համես բան նորմալ խոսում է, նորմալ բարերը իրականացնում է, տես չէ, վնգեր ջան, 2018-ից հետո լիքը բան փոխվել է, 2018-ից հետո պետք է մարդիկ ուրիշ ձևի խոսան, անատամ, մանատամ, սենս, այսինչ բան, հայ, ինչ, այսինչ պետք է խոսան, ոչ թե կիրտ նորմալ ինչո կանգնի խոսը, ո՞ւմ է պետք է կիրտը, ասես երկու րոպե լսում ես քունը տանում է, իա Ես բանկն եարա, այդ ինչ ան ժանակում, որ դուք նույն Լևոնը ժողովրդից կտրված է, հասկանու՞մ եք, կտրված է, դե լափամանից էլ է կտրված, բայց նույն ժողովրդից էլի ինձ ուզում են սենց առանձին պահեն, էլի ինձ այդ զզվելի, այդ իերարխիա են ստեղծել, էլի, յանիմ ես ժողովրդից չեմ, ես կիրթ եմ, յա, այդ ոնց է ղամնգեր ջան, կիրթ, անաս կիրթ կցույց տան որ Հի օրինակ Լևոնը չի օգտագործում այնպիսի հիասքանչ բառեր, ինչպիսին ասենք բանը, օրինակ լափաման բառը, ինչու չի օգտագործում, շուտ սիրուն գեղա բառը, կամ գոյնյա բառը չի օգտագործում, կամ ասենք բան, կալիդորը չի օգտագործում, կամ կալբաստ, ապերսին, նույնիսկ իմենյ բառը չի օգտագործում Լևոնը, ինչու, որովհետև ուզում է ցույց տա, որ ինքը կտրված է ընդհանրապես այս խեղճ ժողովրդից Ես խես ժորդից որ փողերը դուք մսխեցիք բադենում թե որ դեր վայ արա մուսկուլները աճած մուսկուլ ինքը բան է էլի պարապաստղը դեղը ուզում ցույց տալ էլի խես ժորդը թող խերջ մնա ես ատո ես պարապած եմ էլի այսինքն այն խերջ 680,000 ընտրողները հեջ քո մուսկուլները մեջ հա իա ու գիտենք ինչի է այդ մուսկուլները այտենց հերու տղա տենց պարապում որ հետո էլի թալն եք մեր խես ժորդին այտենց վախացնում եք ժորդին ձեր մուսկուլներով իա Ես բանկը լնի արա, ույ, ուրա, հա, այդ ասցի, որ թալնեք, ոյ, արա, կամ այդ որ հերու տղա տենց նորմալ ռուսերեն եք խոսում, խոսեմ, այդ խենք տենց նորմալ խոսեմ, ռուսերեն, ասես իշու, նորմալ խոսում եք, տես չէ, այդեր եք ուզում ծույս տակ, որ ժողորդից բանեք, էլի հերվացել եք, էլի, ասենք նորմալ մարդը, նորմալ հայ է, ռուսերեն ոնց է խոսում, ասում է բան, չէ, իմ Լադինիլևիչ, իմինեմնիմի, տենց պետի խոսա նորմալ հայ մարդը կրթված, չէ, դուք չէ, դուք անպայման ցույց եք տալի, որ ժողովրդից չեք, որ ուրիշ տեղից եք, վայ երա, սուր կատխում եմ արա, իմինեմնիմի, Լադինիլևիչ ասեցի, ուզում եք ասեք բան, հա, Նիկոլը տգետ է, հա, լավ, հա, էդի տգետ ասինք, Հա, մարդի մեկն էլ չեք մարզել,
Մարտի 1-ը չեք մարսելու։ Այդ չնայած Մարտի 1-ին հենց իմենյոյ Նիկոլն էր ընդմուտի տանում, հա, բայց դուք չեք մարսելու, չեք մարսելու դուք։ Չնայած էլի մարսում է կարավ, մարսում է կարավ, Նիկոլ մի բան արա, չմարսեն էլի արա, մի բան արա էլի արա։ Չնայած ինչ անի խեղճ Նիկոլին լիֆտի մեջ փոխել են, այս, հա, հետո, լուսն ու գազը, ով ծախեց ռսներին, լուսն ու գազը, դուք ծախեցիք։ Չնայած հիմա որ նայում ես լուսն ու գազն էլ ավելի թանկ է, քան ձեր այդ ժամանակ։ Չես հասկանում էլ ինչա փոխվել, ինչո՞ւ բան փոխվել է դեպի վատը, բայց մենք հո գիտենք, որ դեպի լավն է, երևի, դե որովհետև ապագա կա։ Այ, ալա, վայ, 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 լուսնու գազ ասցի, հիմա ավելի թանկացել, հա, դու այ, ինչ ասեմ ձեզ, դու այ ռսի սապոգ լիզողներ, ամեն ինչ ռսին տվեցիք, չնայած հիմա ավելի արդեական է Ալիևի սապոգ լզելը, հա, գիտեք խի, որովհետև Ալիևը նորմալ կառուցողական մարդ է, հասկանում ոչ դրասները, Ալիևը կառուցողական, կարելի է եւ մի երկու անգամ սենց լիզվրտվել, հասկանում եք, սապոգի հետ, ինչա եղել հիմա, հանուն ազգի ամեն ինչ կարելի է անել, եւ շոպլիկանալ եւ լիզվրտվել եւ նույնիսկ շատ ավելի սենց զբաղմունքներ, վայ, հետո, մեր Նիկոլը ձեզանից լավն է, ինչքան էլ իրան լիֆտի մեջ փոխել են, ինչքան սաղկցիկ է խեղճ մարդու ջեբը, բայց հլը նայեք ինչ բարի աչքեր ունի, հլը դուք ձեր աչքերին նայեք, այդ բարի մարդու աչքերին նայեք, մեր սրտի բանի աչքերին, այ ալա, վայ, հետո այսենց հարցեր ունեմ, ու ես որոշել եմ սենց հանգիստ առանց վախենալու այդ հարցերը տալ, լիֆտի մեջ փոխել են Նիկոլին, իսկ ձեզ չեն փոխը, դե որովհետև ձեզ չեն փոխը, այդ դրա համար էլ մնացել եք այդ նույնը, նույն թալանչիները, ավելավա ձեզ փոխեին լիֆտում, ոչ թե խեշ Նիկոլին, մեր սրտի բանին, մեր փայծախի թե սրտի այդ բանին, հա, վայ, արա, կամ հետ մոռացել ենք, հա, ձեզ թվում հազարաժողովը մոռացել է, հա, ձեր սպայկայի այդ բանով, ավտոներով, ոնց եք մեր հողերը հանձնում, հեկտարներով տարակ արա տարիներին ընթացքում, հեկտարներով հող եք տանում հանձնում արա, զսվացրիք էլ ամեն ինչ պետք ասել ձեզ արա, թաղ եմ ձեր բոյ արա, ես հտելը շամպուտ կատարնակ արա, պարապաս տեսք ունեք, հերու տղա ասենց ինչ-որսից մուսկուլներով, բաներով, ոնց ֆրֆրում եք, բայց մեկա, մեր սրտի վարչապետի ծիծիկներին չեք հասնի, ծիծիկներ ունի աշխարը չունի արա, ձեր մուսկուլներում ա պետք, մարդիկ արա հիմա կարիերա են անում ծիծիկներով, ոչ թե մուսկուլներով, խկրա, չեք ասնի, սենց մի քիչ, սենց բան, հա, բանը, խի, ասենք, կամ այդ խեշ մարդը, ինքը ժողովրդի ներկայացուցիչ է, ինքը ցույց տվեց, որ ինքը ժողովրդավարական բաստիոնը, այն հիշում եք, որ Գյումրիում բաներ ուտում, կարտոլով պիրաշկի, սենց կայնա, այս կացած ինչ-որ ֆոտոներ կար, բայց մարդը ուտում էր, չէ, բայց դուք չեք ուտի երբեք, բա, ոնց կլինի, որ Քոչարյանը բան ուտի, պերաշկի, կամ այդ պերաշկին մինիմում պետք է բանով լինի, սերիկրայով, բայց ով ա տեսել սերիկրայով, բան, պերաշկի արա, լավ էլի արա, զզվծրիկ